այն ինչ որ որ գտնում ենք որ ճիշտ չէ եւ չի կարող խնդիրները լուծել, մենք մեր խնդիրները լուծող տարբերակը պետք է առաջարկենք։ Ուրեմն կառավարությունը արդեն հաստատել է կառավարության կառուցվածքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի փոփոխություններ եւ դրանցումներ կատարելու նախագիծը հրապարակված է, ինչպես գիտեք կառավարության այդ նախագծով, որը կքննարկվի արդեն պետաիրավական հանձնաժողովում, հետո պլենար նիստում, հաջորդ 4 օրյա նստաշրջանի ընթացքում առաջարկվում է կառավարությունը կրճատել, բայց մեր կարծիքով այդ կրճատումը ըստ էության ունի ֆորմալ առի շատ տեխնիկական բնույթ, այսինքն նախարարությունների թիվը կրճատել, ցույց տալ, որ նախարարությունները ավելի քիչ են, քան նախկինում էր, բայց բազմաթիվ հարցերի պատասխաններ չկա։ Մենք միշտ ճշտել ենք, որ կարևոր հարցի պատասխանը հետևյալն է, որ արդյոք այդ փոփոխությունը մերում է նրան, որ ուղիղ 1 տարի առաջ փետրվար ամսին ընդունված օրենքներով այդ սուպերվարշապետական համակարգը վերափոխվում է թե ոչ։ Առաջին հարց, երկրորդ հարց, արդյոք այդ փոփոխված տարբերակով կառավարությունը եւ գործադիր իշխանության մարմինները դառնում են խորհրդարանական վերահսկողությանը ավելի հաշվետու եւ ենթակա խորհրդարանական վերահսկողության, եւ երրորդը, արդյոք արժունավետ է այդպիսի կառավարություն ունենալ եւ այն խնդիրները, որոնք դրված են կառավարության առջեւ, այդ խնդիրները կարող են լուծվել այդ տարբերակով։ Ես պետք է ասեմ ձեզ, որ կառավարության տարբերակում նախագծի չկան այս 3 հարցերի պատասխանները։ Եվ ըստ էության մենք հիմա ես կհրապարակեմ շատ հագիրճ մեր նախագիծը, հետո նաեւ էլեկտրոնային հրապարակի նախագիծը մանրամասը։ Եթե տեսեք մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք կառավարության մի այնպիսի կառուցվածք, որտեղ վարչապետին ենթակա, կառավարությանը ենթակա մարմիններ չեն լինում, բոլորը ներառված են կառավարության հիմնական կառուցվածքի մեջ, բոլորի համար կան քաղաքական պատասխանատուներ, որով լուծվում է առաջին հերթին խորհրդարանական վերահսկողության եւ խորհրդարանական երկիր լինելու խնդիրը, որտեղ մենք խորհրդարանական երկիր լինելը հայտարել ենք, բայց այդպես էլ չենք դարձել։ Այդ ճանապարհի վրա ենք միգուցե, բայց դրա համար պետք է համապատասխան փոփոխություններ իրականացնել։ Մյուս կարևոր հանգամանք, կառավարության կառուցվածքի նախագծով առաջարկվում է, ուրեմն Սփյուռքի նախարարությունը կրճատելու զուգահեռ ստեղծել Սփյուռքի հանձնակատարի մարմին իր գրասենյակով, հետեւաբար այդ հանձնակատարը, քանի որ գործող սահմանադրությամբ կառավարության անդամ չէ, ելի դուրս է մնում խորհրդարանական շփումներից եւ խորհրդարանական վերահսկողություն իրականացնելու դիրույթից։ Մենք առաջարկում ենք հանձնակատարի գրասենյակի փոխարեն փողվարչապետին մի փողվարչապետին վերապահել հայրենադարձության եւ Սփյուռքի հարցերը, եւ այսինքն ըստ էության պահպանել 3 փողվարչապետների հաստիկները, որտեվ իրենք առաջարկում են առաջին փողարչապետը կրճատել եւ Սփյուռքի հետ շփման մակարդակը ավելի բարձր մակարդակ տանել։ Այսինքն այն վատ ուղերձը, որ Սփյուռքի նախարարությունը կրճատվելով տրվել է Սփյուռքին, փոխել ավելի լավ ուղերձով, ավելի բարձր մակարդակի շփման։ Այսինքն նույն գրասենյակը կարող է սպասարկել փողարչապետին կառավարության աշխատակազմում, որը կզբաղվի հայրենադարձության եւ Սփյուռքի հարցերով։ Սա Սփյուռքի նախարարության հետ մախոց։ Եվ նաև հաշվետու կլինի, որովհետև գիտեք փողարչապետները գասեն խորհրդարան, այսինքն կառավարության անդամ են եւ համանդրությամբ նրանք խորհրդարանին հաշվետու են։ Եվ մյուս կարևոր 2 հանգամանքներ, որ ցանկանայի անդրադառնալ, դա գյուղնախարարության եւ մշակույթի նախարարության թիմերն են։ Շատ ենք ուսումնասիրել, շատ ենք խոսել տարբեր փորձագետների հետ։ Ուրեմն մի երկրում, որտեղ ՀՆԱ-ի 16%-ը անցյալ տարատվյալով է ասում, գյուղատնտեսության ոլորտից է, այլ երկրում ուղակի կրճատել գյուղատնտեսական գյուղատնտեսությամբ զբաղվող այդ ոլորտը կանոնակարգող, այդ ոլորտում այո ազատ մրցակցությունը նաև ապահովող եւ հետեւող նախարարությունը, մենք կարծում ենք, որ սխալ է, միգուցե շատ զարգացած գյուղատնտեսական տնտեսություններ ունեցող երկրներում կարելի է նման ձեւ ազատ թողել, ասել դուքենա ինքներդ այդ ոլորտում ազատորեն զբաղվեք եւ զարգացեք, բայց Հայաստանի պարագայում գիտեք մեզ համար ընդունելի չեն նախկին հաստատները, որ այ նախկինում վատը աշխատել գյուղնախարարությունը։ Պարզ է։ Բայց հիմա կարելի է պահպանել գյուղնախարարությունը եւ լավ աշխատել, արժունավետ աշխատել։ Եվ ագրարային, այնպես մոտավորապես կարելի ասել, ագրարային երկրում, հա,
որտեղ գյուղմը թերքի տվյալները նայեք, ասենք ինչքան գյուղմը թերք արտադրվում Հայաստանում, մենք չունենանք գյուղնախարություն, սա գյուղնախարության մասին։ Մենք պնդում ենք, որ պետք է պահպանել եւ մեր կառուցվածքը։ Եվ նաեւ մենք պահպանում ենք մշակույթի նախարարությունը, եթե դրա հետ կապված այդ հարց կլինի, մարամասին կպատասխանենք։ Ես պետք է ասեմ, որ ընդհանուր մեր կառուցվածքով մենք ունենում ենք 14 նախարարություններ, որտեղ ըստ էության արդեն նշեցի, ներառված են բոլոր մարմինները։ Որպեսի վիզուալ մենք բոլորս պատկերացնենք, թե ինչ նկատի ունենք, ես հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ կառավարության կառուցվածքի առաջարկի տարբերակը, խնդրում եմ ներկայացրեք, հետո կներկայացնենք նաև մեր տարբերակը։ Տեսեք, սա ի՞նչ բացի պահի։ Տեսեք, սա կառավարության այս պահին առաջարկած տարբերակը։ Այսինքն կա վարչապետ, կա փոխվարչապետեր, երկու փոխվարչապետ եւ 12 նախարարություններ։ Այս հատվածը, այս ամբողջ հատվածը խորհրդարանական վերահսկողությունից դուրս է։ Այսինքն, այն որ ասվում է, որ կգանք, բան կանենք, բան, այս ամբողջ տիրույթը, այս տիրույթը ամենակարևոր տիրույթն է։ Այստեղ ոչ տնտեսություն կարա զարգանա, ոչ կոռուպցիայի դեմ կարող է պայքարել, եթե մենք չունենանք նորմալ խորհրդարանական կառավարման երկրին հարիր համակարգ։ Հիմա նայեք ներքևում։ Այս հատվածը կառավարության ենթակա մարմինները, այսինքն այստեղ վարչապետին ենթակա մարմինները, այստեղ կառավարության ենթակա մարմինները։ Այս հատվածը նույնպես վերափոխվել է 1 տարի առաջ ուղիղ, եւ այդ տեսչական մարմինները ստեղծելու նախարարությունների կազմերից հանելու նախարարությունները թուլացնելու եւ կենտրոնացնելու էլի վարչապետի աշխատակազմի եւ վարչապետի տակ։ Ինչու է սա արվել այն ժամանակ, բոլորս գիտեք։ Ինչու է արվել։ Ինչու պետք է սա հիմա փոխվի, էլի բոլորս գիտեք ինչու պետք է փոխվի։ Եթե սա նայեցիք, հիմա մեր տարբերակը ցույց տամ, հա։ Հիմա հետո ցույց եմ տալիս, դենք սա կարող ենք հետո կդնենք այդտեղ կնկարեք, եթե ուզում եք, բոլոր մարմինները երևում են։ Այսինքն հիմա կառուցվածքը առաջարկվող սա է, եթե օրենք ընդունվի կառավարության կառուցվածքի մասին։ Կլինեն 12 նախարարություններ, ԱԱՀ-ն, ոստիկանությունը, պետական վերահսկողական ծառայությունը, վարչապետին ենթակա, եւ կլինեն այս բազմաթիվ մարմինները, որոնք կառավարության ենթակա մարմիններ են, էլի որևէ քաղաքական պատասխանատու խորհրդարանական եկող այս մարմինների մասով չկա։ Խորհրդարանական վերահսկողության իմաստով եմ ասում։ Հիմա ցույց տուր մեր տարբերակը։ Հետո ես կդնենք կնկարեք ինչքա։ Հիմա սա մեր տարբերակն է, որը ավելի պարզ է եւ քաոս չկա այստեղ ըստ էության։ Մեր տարբերակում էլի գործադիր իշխանությունը կա, վարչապետ, 3 փոխվարչապետ, այսինքն նշեցինք, որ այստեղ սփյուռքի հարցերով փոխվարչապետ են առաջարկում, որը կոչվում է սփյուռքի հետ կապերի եւ հայրենադարձության հարցերով փոխվարչապետ։ Եվ ունենք 14 նախարարություններ։ Դրանք են ազգային անվտանգության նախարարությունը, որտեղից դուրս է գալիս անպայման քնչական դեպարտամենտը եւ միանում է քնչական կոմիտեին, որը եղել է նախկինում որպես ռեֆորմ, սակայն այն ժամանակվա ԱԱՀ ղեկավարությունը թույլ չի տվել։ Նույնը վերաբերում է պետական եկամուտների կոմիտեին, ելի եղել է ռեֆորմ, որ քնչական կոմիտեն պետք է դուրս գա, միանա քնչական մամինը պետք է եկամուտների կոմիտեին, պետք է դուրս գա միանա քնչական կոմիտեին, բայց այն ժամանակ ղեկավարը գնացել է, ասենք, նախագահի մոտ, Սերսաքսյանի մոտ, ասել է, եթե այդ հանեք, հարկերը չեմ հավաքի։ Այդ մարմինը մնացել է։ Բայց բոլորին հարցրեք, ասում են, դա չագու չա այդ մարմինի ձեռքում։ Եվ այսինքն նախարարություններ դառնալու պարագայում քնչական մարմինները տեղափոխվում են քնչական կոմիտե։ Այս ուղակի նկատի ունեց։ Հետո աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, առողջապահության նախարարություն, արտաքին գործերի նախարարություն, գյուղատնտեսության նախարարություն, խոսեցի դրա մասին։ Արտադրության նախարարությունը մենք վերանվանում ենք իրավական հարցերի նախարարություն, որովհետեւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ արտադրություն Հայաստանում իրականացնում են միայն դատարանները, եւ մեր ժողովրդին երկար տարիներ մենք գցել ենք շփոթության մեջ, եւ երբ որ ասում են, այս երկրում արտադրություն չկա, ի՞նչ արտադրության նախարար, կամ արտադրության նախարարից ակնկալում են արտար դատավճիռներ եւ վճիռներ, պետք է լինի իրավական հարցերի նախարարություն։ Այս էլ արտադրության նախարարության մասով։ Կրթության, գիտության եւ սպորտի նախարարություն, մշակույթի նախարարություն, ենթակառուցվածքների եւ տարածքային զարգացման նախարարություն, ներքին գործերի նախարարություն, որի մեջ ներառված է ԱԻՆ-ը, այսինքն ԱԻՆ-ը եւ ոստիկանությունը միասին մենք ստեղծում ենք ներքին գործերի նախարարություն։ Շատ երկրներում կան, կարող ենք օրինակներն էլ ասել տարբեր երկրների, այսինքն ըստ էության երկու ծառայությունները, որոնք կոնկրետ ծառայություններ են իրականացնում, նաեւ հիմա տեսեք ԱԻՆ-ը օրինակ զինված ծառայություն է իրականացնում ջրամբարներում, ռազմավարական տարբեր օբյեկտներում։ Ըստ էության պետք է մտնի մի նախարարության տակ եւ քաղաքական մեկ պատասխանատու ունենանք նշված ոլորտի համար, եւ ոչ թե վարչապետը անձամբ պատասխանտա, հիմա ինչպես հիմա է,
Հիմա վարչապետն է մինիստրը, ըստ էության չկա այդ միջանկյալ օղակը, որ քաղաքական պատասխանատվություն է կրում։ Եվ մյուսը, շրջակա միջավայրի պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարարություն, տնտեսական զարգացման և նորարարությունների նախարարություն և ֆինանսների նախարարություն, որտեղ պետական եկամուտների կոմիտեն ներառված է առանց իր քնչական մարմնի։ Այսինքն մենք առաջարկում ենք 14 նախարարություններ և 3 փոխվարչապետ ունեցող համակարգ, որտեղ չկան այս ամբողջությամբ խորհրդարանական տիրույթում։ Այստեղ չկա մարմին այս համակարգում, որը դուրս է մնում խորհրդարանական կառավարման երկրի խորհրդարանական վերահսկողության տիրույթից։ Հիմա բնականաբար ինչ որ նյուանսներ կարողա չհասցրեցինք ասենք, որտեղ ժամը կես ժամից նիստ ունենք, բայց հիմա կարծում եմ հարցերի միջոցով փորձենք բան։ Ուզում եք ստեղ դրեք մեջտեղում, հա, հնարավոր աստեղ։ Ինչ է, դե պարզով հարցեր կան, հիմա կարող ենք արդեն հարցերին պատասխանել, և ես մենք այսօր ստորագրել ենք նախագիծը և ուղարկել կառավարություն, այսինքն մենք նախագիծը ուղարկել ենք կառավարություն, սա ինչպես գիտեք սահմանադրությամբ կառավարության մոնոպոլիան է այսպես կոչված, և մենք չենք կարող այն նախագիծ գրել, սա առաջարկություն է, այսինքն եթե առաջարկությունը կառավարության կողմից քաղաքական որոշում լինի, որ ընդունվում է, մենք կարող ենք նստել և քննարկել, օրինակ այս մարմինների մեջ, տեսեք են մանր գրվածները, որ կան, օրինակ այս մասով կարող ենք քննարկումներ ունենալ և որոշակի զիջումներ քննարկել երկու կողմերից։ Սա առաջարկություն է, մենք սրանից ավել իրավունք չունենք տվյալ պարագայում այլ նախաձեռնությամբ հանդես գալու։ Ժողովուրդ ջան, ասում եմ, այսօր մենք ուղարկել ենք կառավարությունը, ոնց կարա տեսակետը հայտնի։ Նիկոլ Փաշինյանի տեսակետը հայտնի է, որը նա ասել է ժամանակին, օրինակ, որ ԱԱՀ-ն, ոստիկանությունը պետք է դառնան նախարարություններ, որ պետք է սուպերաշխատական համակարգը վերափոխվի, դրանք հայտնի։ Դա ինձ հետո մնացած տեսակետներն են մեզ հայտնի, բայց այս նախագծի վերաբերյալ մենք առաջինը ճիշտ ենք համարել նման հրապարակային ձևով ներկայացնել նախագիծը, և նաև միաժամանակ այն արդեն ուղարկված է կառավարություն, հետևաբար ժամեր անց այն կտեղադրվի կայքերում որպես առաջարկություն և հասանելի կլինի բոլորին։ Ակնկալիքն այն է, որ լինի երկխոսություն։ Տեսեք, մենք խոսում ենք ամենուր նոր մշակույթի մասին, ճիշտ է, որ այն ժամանակ չկա ժողովրդավարական իշխանություն, հետեւաբար ընդդիմությունը հայհոյովեր իշխանությանը, մոտավորապես այս ձևակերպն է։ Հիմա ասում են ընդդիմություն չկա, ասում ենք ինչու ասում են, դե չեք հայհոյում իշխանությանը, դե մարդիկ սովորել են դառնում։ Հիմա սա նոր մշակույթի մի մաս է, մենք ակնկալում ենք երկխոսություն և մեր առաջարկների ընդունում, ուրիշ ինչ պետք ակնկալենք, ակնկալում ենք երկիրը խորհրդարանական կառավարման երկիրի դարձնելու ճանապարհով շարժվել առաջ, դա ենք ակնկալում։ Ակնկալում ենք նախկինում տրված խոստումները այդ համակարգի վերափոխման հետ կապված կատարում, դա ենք ակնկալում։ Այստեղ պարոն Սիմոնյանը նաև մշակույթի նախարարության հետ կապված բան ունի ասել, եթե թույլ տաք ասի հետո, ասեք, լավ ասեք հետո։ Կապված առաջարկների հետ, դուք ասացիք կառավարության ներկայացված տարբերակը կառուցվածքային փոփոխությունների շուտով կմտնի հանձնաժողովներ, պատրաստվում եք ձերն էլ դարձնել քննարկման առարկա հանձնաժողովներում, անկախ նրանից, թե ինչ պատասխան կամ ինչ առաջարկներ կլինեն կառավարության։ Ուրեմն ազգային ժողովի սահմանադրական օրենք, կանոնակարգ օրենքով առաջարկությունը, որը որ գնում է խմբակցության անունից, քննարկվում է համապատասխան գլխադասային հանձնաժողովում, եւ այն քննարկվելու է հանձնաժողովում։ Մենք սա հիմա հանձնում ենք հարության դատին, խորհրդարանականների դատին, այն արդեն համապատասխան ընթացակարգերով հանձնված է։